Սիրելի հայրենակիցներ, ներկայացնում եմ ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ կանանց խորհուրդը, ես այդ խորհրդի նախագահն եմ, եւ այդ շարժումը չէր ստեղծվի, եթե արդեն իսկ նոյեմբերի 10-ին մեր զինվորականները ինչ-ինչ հարցեր անեին, եւ մեր ազգի եւ մեր հանրապետության հարցը լուծվեր արդարացի։ Ցավոք սրտի դատեղի չունեցավ, եւ սա է պատճառը, որ կանայք, ովքեր ոչ միայն երեխա են ծնում, դաստիարակում եւ տալիս հետո բանակին, նրանք ամենամտահոգն են, թե իրենց զավակների համար եւ թե հայրենիքի ապագայի համար։ Սա դարձավ դրդապատճառ, որ հայուհիները համախմբվեցին եւ այժմ ընդամենը շարժում է ստեղծվել, որին մասնակցում են բոլոր կանայք, ովքեր անտարբեր չեն ստեղծված իրավիճակով։ Իրավիճակը զարհուրելի է։ Զարհուրելի է այն տեսակետից, որ ես երեք մինչև 8:30 եղել եմ պաշտպանության նախարարության շենքը, կանանց հետ, ովքեր իրենց զավակներին, զարմիկներին, եղբայրներին էին սպասում, եւ լսել եմ տարբեր մտքեր։ Ես կարող եմ նրանց ցավը կիսել, ես կարող եմ նրանց հասկանալ, բայց մարդը վշտի մեջ անհեթեթ բաներ կարող է ասել։ Կային կանայք, ովքեր ասում էին, իմ երեխային վերադարձնելու համար թող Փաշինյանը տամ եղրին, պետք չի մեզ, ես ինքս սյունեցի աղջիկ եմ, թող սյունի տա, միայն թե իմ երեխան վերադառնա։ Այն ինչ վիճակի հասցրեցին մեր զինվորականները մեր երկիրը, որովհետև ժամանակին է պետք, ամեն ինչ իր ժամանակին պետք է արվի։ Երեխան չի կարող ծնվել 1 ամսական, բայց 10 ամսականում նա արդեն նույնպես դառնում է հիվանդ օրգանիզմը փչացնող։ Իմ ասածը սա է։ Մենք բոլորս պետք է համախմբվենք, եւ ես շատ ուրախ եմ, որ այդ շարժման անունը Զարթոնք է, որովհետեւ դա գեղեցիկ հայկական բառ է, որը իր մեջ շատ-շատ բան է պարունակում։ Զարթոնք մտքի, Զարթոնք լեզվի, Զարթոնք ազգի իր լինելիության։ Ես այն կանանցից եմ, ես չեմ ուզում ռասիստի տպավորություն թողել, բայց ես չեմ ուզում, որ մեր ազգը, դարավոր հազարամյակների մշակույթ կրող ազգը, հանկարծակի նմանվի ցիգանի պես կամ քուրդերի պես։ Քուրդերը գոնե դեռ հլատեսեք, իրենք 40 միլիոն են, բայց չունեն ոչ պետականություն, ոչ զինանշան, ոչ դրոշ, բայց ի տարբերություն մեր ազգի բոլորը զինված են, թե կին, թե տղամարդ, եւ նրանք երբ որ պետք լինի իրենց ուզածը, իրենց ցանկությունը կիրականացնեն, թեկուզ 3 տարբեր երկրներում են գտնվում։ Իսկ մենք ունենալով մակում մեր տեղը, մեր զինանշանը, մեր դրոշը, ամեն ինչ, մենք չենք գնահատում դա, զարհուրելին դա է, որ մենք չենք գնահատում։ Ինչպես կարելի էր այսօրի հասցնել ժողովրդին, որ ինչպես ասեց պարոն Զորաբյանը, արհեստական մեջները մտցնեն ճորտատիրական, խղճուկության, այսպես բաներ։ Ցանկացած օրգանիզմ, եթե հիվանդ է, բոլոր բջիջները, լյարդից բռնած մինչև ուղեղի վերջին բջիջները համախմբվում են, որպեսզի այդ մի հատ թեկուզ, եթե ոդկա կամ մի հատ ճկուտ է վնասված, բոլորը համախմբվում են, որ բուժեն։ Մեր Զարթոնք շարժման առաջ ես կարծում եմ, որ այդ նույն խնդիրն է կանգնած։ Ամեն մի առողջ բջիջ, ամեն մի առողջ շարժման ներկայացուցիչ պետք է իր լումանդն դնի, որպեսզի այդ հիվանդ օրգանը մենք բժշկենք։ Սա է ուզում ասել, շատ շնորհակալ եմ։